Լրացուցիչ աշխատանքների իրականացում Այգավան Երեգնաբավան ավտոճանապարհի 3.1 կիլոմետր հատվածի հիմնա նորոգում Արատի մարզի մասին է խոսքը եւ կրկին Երևան Սևան Իջևան ճանապարհի վրա գտնվող կամրջի վերանորոգում Աբովյանի հատվածում Ես կամրջի հետ կապված ձեզ բանն եմ ասելու Ես չգիտեմ ձեզ խոսել ենք այդ թեմայով թե չենք խոսել ասել եմ բայց գիտեք մենք շատ խոսում ենք պլանավորման կարևորության մասին Ինչը իմ ուշադրությունը գրավեց խոսքը եթե ճիշտ եմ հասկանում շշերի գործարանի մոտ գտնվող կամրջի մասին է Ինչը իմ ուշադրությունը գրավեց որ մենք այդ կամրջը նորոգել ենք շատ լավ են կարևոր նորոգել ենք Գիտեք որ այդ կամուրջը Երևան Սևան Մայրուղու վրա է։ Եվ մենք գիտենք որ Երևան Սևան Մայրուղին կա ժամանակահատված որտեղ լինում է մաքսիմալ ծանրաբեռնված։ Ճիշտ է, դա մոտավորապես մայիսի վերջերից օգոստոսի վերջերն ընկած ժամանակահատվածն է։ Եվ ինչպես կարող են գլխի ընկնել, մեր շինարարությունը սկսեց Սևանի սեզոնի մեկնարկին Եվ ավարտվեց Սևանի սեզոնի ավարտին։ Եվ այդ ընթացքում այդ ճանապարհահատվածում ձևավորվում էին կիլոմետրանոց, այսինքն որովհետև ճանապարհի մի ուղղությունը փակվում էր, փակվել էր ամիսներով բնականաբար, եւ ճանապարհի այդ հատվածում ամեն օր, ել չեմ ասում շաբաթ եւ կիրակի եւ տոնական օրերին կիլոմետրանոց հերթեր էին ձևավորվում։ Սա կարծում եմ շատ տիպիկ օրինակային մասին թե մենք ինչքան աշխատանք ունենք անելու հատկապես մեր գործերի պլանավորման առումով որովհետև ինչքան մարդ ջղայնացավ ինչքան մարդ ներվայնացավ ինչքան մարդ վատացավ ինչքան մարդ որոշեց չգնա ինչքան մարդ որոշեց չգա եւ այդպես քանի կռի վեղավ այնտեղ քանի հոգի քանի հոգու վիրավորեց հա քրեական գործել ունենք դրանք կապ Ես ամեն ինչ շատ ուղղակի տենց ռեակցիա տվեք այդ կռվի վրա, ինձ թվաց քրեական գործ ունենք։ Սենց հարցեր կան, պետք է ուշադիր լինենք, մասնավորապես։